Եթե Հայաստան անդամակցի մաքսային միությանը, երկրները փոխադարձ պարտավորություններ կունենան, այդ թվում նաև Հայաստանին տրանսպորտային շրջափակումից դուրս բերելը։ Այս մասին հայտարարեց Հայաստան-Ռուսաստան միջխորհրդարանական հանձնաժողովի համանախագահ Նիկոլայ Ռիժկովը։ Մեր խորհրդարանի և Ռուսաստանի Դաշնային ժողովի միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի 23-րդ նիստն այսօր բացվել է Երևանում։ Քննարկվել են տրանսպորտային խնդիրներ։ Հայաստանի սոցիալ-տնտեսական կյանքի դժվարությունները առաջին հերթին շրջափակման հետևանք են։ Իհարկե, ավտոճանապարհային փոխադրումներ իրականացվում են, սակայն այստեղ էլ խնդիրներ կան։ Չէի ցանկանա վատ բան ասել, բայց դրանք բավական բարձրացնում են ապրանքների գինը, ասել է Ռիժկովը։ Ազգային ժողովի փոխնախագահ Հերմինե Նաղդալյանը նշել է, որ նիստին քննարկվել են տրանսպորտային հաղորդակցության խնդիրները, նաև առևտրաշրջանառության ծավալի մեծացման հնարավորությունները։ Ի դեպ, անդրադառնալով Հայաստան-Եվրամիություն հարաբերություններին, Ռիժկովն ասել է, թե ուրախ է, որ Հայաստանն այդ ճանապարհից հետ կանգնեց։ Արևմուտքի հարցին նույնպես տեղյակ ենք։ Ես հետաքրքրվել եմ մասնագետներից, որոնք ասում են, որ արևմուտք կարելի է գնալ, բայց խնդիրն այն է, թե ինչպես դուրս գալ, որովհետև դա շատ դժվար է։ Ուկրաինան չի հասկանում, թե ինչ է իրեն սպասվում։ Հայաստանի քաղաքական որոշումից հետո դեռ շատ անելիքներ կան։ Մենք զգում ենք, որ հանրապետության բնակչության մեծ մասը տրամադրված է, որ ստորագրվի, և Հայաստանը մտնի մաքսային միություն, ինչը և ճիշտ է։ Հայաստանը չպետք է կորցնի իր ռազմավարական գործընկերոջն դեմս Ռուսաստանի, և փոխադարձաբար Ռուսաստանը չպետք է կորցնի Հայաստանին, որպես ռազմավարական գործընկերոջ, ինչը պատմական իրողություն է։